Ինչպես ինձ վստահ է ձեր ծառ նոհոքսը, այնպես էլ ինձ վստահ է ձեր կրեն։ Ունիսի 3-ին ընդրեք ձեր պաշտպանին։ Հորդման գլխավոր հովանավոր, Miracle Pharmacy, հովանավորներն են, Patriot Home Care Services, Car City Dealership, LA Quill Farm, Turbo PC Fix, Anna's Secret Garden, Nune Mkhayan Family Dentist, Rafi's Market, The Biggest Limo. Բարերեկո բարեկամներ, եթերում է իրականություն փաստաբարբերական թոք շոուի հերթական հաղորդումը։ Այսօր մեր հյուրն է Absolute Control վերականգնողական կենտրոնի գործադիր տնօրեն Հովհաննես Նարդոսը։ Բարերեկո Հովիկ, բարևձեց, շնորհակալություն հրավերքի համար։ Ծանոթության կարգով ես ասեմ բարեկամներ, որ Հովիկը կարճ ուղակի պատմեմ։ Հովիկը անցել է այդ ճանապարհը տարիներ եղել է թմրամոլության մեջ, և ի վերջո հասկանալով, մի քանի անգամ իհարկե մահվան երեսին նայելով, վերջապես որոշել է ետ կանգնել այդ ճանապարհից, և ահա սովորելով, ավարտելով այդ ուղությամբ որոշել է, որ իսկապես կարողանա օգնել պատանիներին, երիտասարդներին, նույն կերպ դուրս գալու այդ սխալ ճանապարհից, և այսօր Փառք Աստծո իսկապես համեստություն անելով չի ասում երբեք թիվը, բայց մենք գիտենք կողքից, որ երևի հազարից ավել ինձ թվում, ամեն դեպքում շատ շատերին է օգնել Հովիկը, որ կարողացել են ճիշտ ճանապարհի կանգնել և մինչև այսօր կապ ունեն նրա հետ, ունի մեծ փորձառություն և ամենակարևորը, ինքը գիտի ինչով են ապրում և ինչպես են ապրում, ինչպես են մտածում այդ երիտասարդները։ Այսօր մենք խնդրեցինք, որ նա ներկա լինի և բացատրի ծնողներին, խնդրում եմ չլինեք պասիվ, ունեք հարցեր, տվեք անպայման, երբ որ մենք խնդրենք, որ սկսեք զանգահարել, նա կարողանա կարծում եմ ձեզ բացատրել և որոշակի ինֆորմացիա տալ, թեման պիտի լինի այսօր միայն ու միայն երեխաների մասին։ Հովիկ, առաջի հարցը, մինչև ավելի ճիշտ հարցը տալը ես դեպ պատմեմ և նաև ուզում եմ հեռուստադիտողին պատմեմ, այսօր երևի 4-ի կողմերն են, մենք Լոսվելիզով բարձանում ենք Հոլիվուդ հանդիպման, մեր կողքը կանգնացել Toyota Magnish-ի մի մեքենա, երիտասարդների են երկու, հայեր, բնականաբար, ինչից իմացանք հայեր էին, որտեղ նրանք ամբողջ ձայնով երաժշտությունը միացած ավետում էին Լրիվ Լոսվելիս փողոցին, որ հայերն են գալիս, հայկական երաժշտություններ, մինչև վերջ միացրած, Հովիկ, բաց, պարզապես բաց, նրանք թմրամոլությամբ էին զբաղված, բաց ուղարկեց Լոսվելիս վրա, կարմիր լույսի տակ կանգնած, ես զարմացած էի ու կողքից ուրիշ մեքենաներ կանգնած, որ տեսնում էին, չգիտեմ, ոչ մեկը չզանգեց երևի կամ տեղյակ չպայեց, որևէ մեկին կամ համարը չվերցրեցին, բայց լրիվ կարծես, թե վախենալու ոչ իման չունեին, շատ զարմանալի էր։ Առաջի հարցը, որ ես կուզենայի տալ, Հովիկ ջան, ինչն է հիմնական պատճառ, որոնք են հիմնական պատճառները, ինչի՞ չէ սկսում երեխաների մոտ թմրամոլությունը, այսինքն մի քանի հիմնական, ոչ թե բացառություններ, այլ հիմնական պատճառները, որ կուզենայինք իմանալը։ Նախ միջև պատասխանել ասեմ, որ հազարը շատ մեծ թիվ էր, ես երազում եմ ասնել է թվին, դեռևս այդտեղ չենք, բայց Աստված առաջ կլինենք։ Ինչից է սկսվում, պարզապես մարդկային հետաքրքրասիրությունը, որ կա բոլորիս մեջ, պատկերացրեք, որպես երեխա, որպես պատանի նամանավանդ հետաքրքիր է, թե սա ինչ է, նա ինչ է, սա ինչպես է աշխատում։ Ինչու դա այստեղ արտահայտվում է շատ ավելի արագ և շատ ավելի ինտենսիվ, այլ ոչ թե մնացած երկրների պես, ինչպես օրինակ Հայաստանում, որովհետև այստեղ ամբողջ թե լրատվամիջոցները, թե entertainment-ը, այսինքն կինոները լինի դա, թատրոնները լինի դա, հասարակ գովազդները լինի դա, որտեղ էլ որ նայեք, ինչ է միայն գովազդում, որ ամերիկյան կյանքի ձևի
մասն է, դա անպայման ալկոհոլն է եւ բարերը, կլաբները այս այն, ինչպես նաեւ այսօր այս վերջին շրջանում մարիխուանան, անպայման, որ դա անպայման պարտադիր մասն է, դա նույնպես ամբողջովին քվարկում է եւ իհարկե կոկեինը, որ անպայման դա պետք է մասը լինի, դա պարտադիր է եւ այլը եւ այլը, եթե մի քիչ ավելի բարձր խաղի մասին ենք մտածում։ Դրա հետ միասին պատկերացրեք, որ այս ամբողջ լրատվության միջոցով մարդուն շրջապատող այս միջավայրից գալիս է միայն այն, ինչը որ տվյալ մարդու հետաքրքրասիրությունը ավելի է զարթնացնում, ավելի արագացնում, նամանավանդ երբ որ արդեն դպրոցում կողքին տեսնում է օգտագործողների եւ այլը եւ այլը, եւ չկա դրա հակադիրը, այսինքն չկան միջոցներ, որոնք իրապես ցույց են տալիս տվյալ անձնավորության դեր պատանի հասակում, թե ինչ է թմրանյութը, ուր կարող է այն տանել, ինչպես է դա սկսվում, կամ փորձում են վախեցնելու ճանապարով, այսինքն սուտ խոսելու ճանապարով, կամ պարզապես հույս ունեն, որ դա պետք է անի դպրոցը կամ ոստիկանությունը կամ չգիտեմ ով, բայց ոչ իրենք։ Հովիկ, իսկ վերջի ասենք 15-16 տարեկան պատանին ինքը երբ որ առաջի անգամ փորձում է, ինքը կոնկրետ չգիտի որտեղից կարող է ձեռք վերել, դա որտեղից կարող է գնել, բնականաբար։ Ուրեմն ինչ որ միտեղ, ինչ որ մեկը նրան պիտի տա, պիտի ծանոթացնի դրա հետ, այդ թմրանյութի հետ կոնկրետ։ Ովքեր են հիմնականում լինում, բարեկամ, ընկեր, քազն, թե պարզապես կարող ասենք դպրոցում ինչ որ մեկը մոտենալ, անծանոթ մեկը եւ ասել վերցրու ձերի, այս փորձի ուղակի առաջի անգամ, պես ինչ է։ Իհարկե նման դեպքեր կամ կան, ասենք թեկուս խոսքը տնդատում եմ կներես, ասենք դպրոցներում կան դրսում աղջիկներ, որոնք հատուկ դրա համար են աշխատում կամ տղաներ։ Այս ամենը իհարկե կան, բայց նրանք այնպես չի, որ դա համատարած եւ լայնածավալ մասշտաբների հասնում։ Ոչ, իհարկե կան կոնկրետ այդ ուղղությամբ աշխատող թե աղջիկներ, թե տղաներ, թե խմբեր, որ պարզապես փորձում են ներգրավել։ Այս ամենը կա, բայց միևնույն է, դա առաջին ծանոթությանը չի վերաբերվում։ Առաջին ծանոթությունը հիմնականում սկսվում է այնպիսի միջավայրում, որտեղ ասենք 15-16 17 տարեկան հասակում արդեն երիտասարդը հայտնվել է մի միջավայրում, երաժշտություն, բոլորը իր տարիքի մարդիկ են, եւ եթե այդ խումբը նամանավանդ մեծ է, ապա անպայման նրանց մեջ արդեն կան ոմանք, որոնք արդեն ծանոթություն ունեն թմրանյութերի հետ կամ թմրամոլ են, եւ առաջին ծանոթությունը հիմնականում է տեղ կատարվում։ Ինչ կարելի անել, իհարկե առաջին ծանոթությունը կանխել ամբողջովին անհնար է, սակայն կարելի է դրա հնարավորությունը շատ քչացնել, եթե երեխան, անկախ նրանից, թե օգտագործող է, թե ինչ է, թե ինչ ընտանիքից է եւ այլն, առանց դրանց նայելու, եթե պատանին իմանա, որ սկսած 13 տարեկանից, ենթադրենք, իրեն պարբերաբար դրակ թեստ են անելու ծնողները, անկախ կասկածելուց, առանց ոչ մի կասկածի, առանց ոչ մի պատճառի, ապա սա արդեն հնարավորություն է, որ երբ որ այդ առաջին ծանոթությունը պետք է կատարվի, ապա գոնե այս երեխաների մի մասը այդ առաջին ծանոթությունից կհրաժարվի, պարզապես չհայտնվելու համար այնպիսի վիճակում, որ դրակ թեստ կանեն եւ կիմանան։ Այսինքն հովի, դա շատ լավ միտք է, փաստորեն, եթե երեխան գրում է որևէ երեկույթի, որևէ մի փարի, այսպես ասենք, ծնողը կարող է պարզապես զգուշացնել, որ հնարավոր է, որ ետ գաս եւ թեստ անեմ ես։ Ոչ թե միայն այդպես, այլ պարզապես 13-14 տարեկանից, դա նույնիսկ ավելի վաղ 12 տարեկանից պետք է սկսել երեխային առաջին հերթին փորձել ծանոթացնել, թե ինչ են թմրանյութերը, իրականությունը դրանց մասին, եւ ոչ թե այն, ինչ որ կան ինտերնետի սայթերում, որովհետեւ երբ որ դու չես ծանոթացնում, ապա այն պատանին, որ ինչպես սկզբում ասացի, հետաքրքրասիրություն արդեն նրա մեջ կա, նա փորձում է ինքը գտնել։ Հիմա պատկերացրեք ինտերնետի այդ սայթերի վրա, ովքեր են դրա ետևում կանգնած, այն սայթերը, որոնք գովազդում են թմրանյութերը, այո, այստեղ գումարներ են, որի դեմ չի հնարավոր չի պայքարել, այո, ցավոք մենք ասում ենք, եւ երբ որ կարողանում ես նրան ծանոթացնել, բացատրել, ցույց տալ, նկարներով դա կլինի, վիդեոներով կլինի, ինչ-որ, եւ դրա հետևանքով ասում ես, որ տես, չնայած ես քեզ վստահում եմ, չնայած ես ոչ մի կասկած չունեմ, բայց քանի որ չեմ էլ ուզում, որ երբևէ կասկածը մեր մեջ խարիսկ լինի մեր հարաբերությունների համար, պարզապես ժամանակ առ ժամանակ, առանց որևէ պատճառի, առանց որևէ կասկածի, ես քեզ ստուգելու եմ, այդքան բան։ Եղավ, ով եք մի հատ պատասխանենք ուղղակի։ Այո, դուք եթերում եք։ Ալո, բարևձեզ։ Բարևձեզ։ Ես ուզում եմ միանալ Ռոզիկյան։
Ուղիղ եթերում եք, լսում ենք ձեզ։ Որտեղ ես ձեզ տեսնում եմ, դուք խոսում եք, ես հիմա այդ երկու տղաների մասին է հարցը, որ նոր մի քիչ առաջ ասեցիք։ Այո, որ Լաս Վեգասի վրա ծխում էին։ Հա, դուք նրանց որևիցե մոտեցում, որևիցե մի բան ասեցիք, որ տեսակ նրանք ազատ ծխում էին։ Չէ, ճիշտ ասած, որտեղ մենք երկուս էլ մեքենաների մեջ էինք։ Okay, հովիկ, սենց մի հարց, օրինակ, մի քանի անգամ եղել ա դեպք, որ ասենք ես ձեզ մոտ երբ որ եկել եմ, թողել եք ինձ որ ծնողական միտինգներին լինեմ կամ անանի միտինգներին, երեխաների երիտասարդների ավելի ճիշտ լինեմ, նկատել եմ, որ մի երկու երեք անգամ եղել ա նման դեպք, որ երիտասարդները ասենք իրենք են եկել իրենց ոտքով, ասել են, որ մենք ուզում ենք թողնենք, բայց երբ որ հետո հետաքրքրվել եմ, պարզվել է, որ նրանք ասենք պարզապես պահ է եղել, որ որոշել են պիտի թողնեն և հետո չեն եկել, չեն ներկայացել և այլն։ Ուզում եմ հասկանամ, եթե իրենք իրենց կամքով են եկել, արդյոք պահն է որոշում, թե պարզապես իրենք չունեն բավարար կամքի ուժ շարունակելու այն, ինչ որ որոշում են, թե ուղղակի դեղը այնքան զորավոր է թմրանյութը, որ իրենց կամքը կարող է շատ հանգիստ կոտրել, ինչքան էլ որ իրենք ներքուս ցանկանան զգան, որ ինչ-որ միտեղ սխալ ճանապարհով են գնում։ Ասեմ, որ երբ որ խոսքը վերաբերվում է կամքին, պետք է հասկանալ մի պարզ բան, մոլին, որ արդեն երկար ժամանակ է թմրանյութերի հետ առնչություն ունի, և թմրանյութերը դարձել են նրա կյանքի մի մասը, թե ֆիզիկապես, թե հոգեպես, թե մտովին, այս մարդու կյանքը, կամքը օգտագործելն է, և ոչ թե չօգտագործելը։ Հիմա ինչպես կարող է այն կամքը, որը որ պետք է մարդուն ստիպի օգտագործելու, որտեղ արդեն ունի ֆիզիկական մտովին պահանջ, օգնի նրան, որպեսզի նա կարողանա կանգնեցնել։ Հենց այս է, որ ծնողների հիմնական մեծամասնությունը չի կարողանում հասկանալ, այսինքն եթե ես իմ կամքով, որը արդեն փոխվել է ժամանակի ընթացքում և թմրանյութերն են դարձել իմ կամքը, իմ ցանկությունը, կյանքի ձևը, և ես չեմ կարողանում դա օգտագործել, որովհետև հնարավոր չի դա, նույնն է, ինչ որ ասել, արագությունը կարելի օգտագործել արգելակելու համար, դա անհնար է։ Այսինքն պետք է ես որոշակի ժամանակ իմ կամքը հանձնեմ այն մարդկանց, ովքեր որ իրենք են անցել այդ ճանապարհով, գիտեն թե ինչպես պետք է անցնի, և քայլ առ քայլ հետևեմ նրանց խորհուրդներին, որպեսզի կարողանամ դուրս գալ այդ իրավիճակից։ Եվ ժամանակի ընթացքում, երբ որ արդեն ժամանակը անցնում է և դու 3 ամիս, 6 ամիս, 9 ամիս, կամաց, կամաց քո կամքը սկսում է նորից փոխվել նրան, որ քո կամքը դառնում է չօգտագործելը և ոչ թե թմրանյութ գտնելը, հայթայթելը, օգտագործելը։ Այսինքն հիմնական գաղտնիքը նրանում է, որ մարդը պետք է կարողանա իր կամքը հանձնել իրենից ավելի մեծ մի ուժի, տվյալ դեպքում այն մարդկանց խմբին, ովքեր գիտեն ինչպես նրան օգնեն, Աստծուն, հավատքին, որպեսզի կարողանա դուրս գա այս վիճակից։ Եվ հենց սա է, որ մոլիներից շատերը հասկանում են, իսկ ովքեր էլ որ ի սկզբանե չեն հասկանում, ժամանակի ընթացքում գալիս են դրան, նամանավանդ եթե մի քանի ամիս մոտավորապես կարողանում են մաքուր մնալ ինչ-ինչ պատճառներով, լինի դա դատարան, պարտադրանք և այլն, ծնողները երբեք չեն գալիս դրան, որովհետև նրանց կարծիքով դա կամքի ուժ է, բարոյականության հարց է, տղամարդ տղա է և այլն։ Այսինքն այստեղ ավելի շատ աշխատում է հոգեբանական ֆակտորը, քան թե ֆիզիկական, ամեն դեպքում սկզբի շրջանում, թե երկուսը համատեղ։ Սկզբի շրջանում համատեղ, սակայն ֆիզիկականը դա ամենահեշտ լուծող հարցն է, որով նույնպես մեր հայրենակիցները չեն կարողանում հասկանալ։ Ամենածանր թմրանյութը կախվածություն առաջացնող դա հերոինն է, որ ասենք թողնելուց ցավերի հետ է կապված, տանջանքների հետ է կապված, ֆիզիկական եսի նկատյուն է։ Բայց նույնիսկ եթե տվյալ անձնավորությանը ոչ մի տեսակի օգնություն էլ չտալ, պարզապես նրան փակել մի որևէ վայրում 3-5 օր, ֆիզիկական կախվածությունը կանցնի, բայց դա չի նշանակում, որ տվյալ մարդը ազատագրվեց թմրանյութերից։ Եվ հենց սա է, որ հարազատները, բարեկամները տվյալ մոլի չեն կարողանում հասկանալ, որովհետև չեն կարողանում ընդունել իրենք իրենց համար գոնե, իրենք իրենց մեջ գոնե, որ տվյալ անձնավորությունը հիվանդ է և կարիք ունի երկարատև քայլ առ քայլ տարվող բուժման, որը ունի իր ընթացքը, իր ձևը, այլ ոչ թե պարզապես 3-5 օր նրան կտրել և հույս ունենալ, որ
նրանից ազատվել է։ Նամանավանդ կներես Պետր ջան, որ այս վերջին շրջանում այդ մեթադոն կլինիկներ եւ բժիշկներ, որ առանց նույնիսկ մտածելու դեղամիջոցներ են գրում, կարծես թե ուզում են օգնեն, իրենց մտքով իբր թե բժշկական օգնություն են ցույց տալի, չհասկանալով, որ պարզապես ինչ են նրանք անում, փողոցի թմրանյութը փոխարինում են լաբորատորիայում սարքված թմրանյութով, ընդամենը, ուրիշ ոչ մի բան։ Ցավալի դեպք, Հովիկ ջան, հիմա հարցին մոտենանք մեր կողմից։ Ինչ որ միտեղ երևի մի քիչ խիստ չմոտենանք ծնողներին, են առումով չմեղադրենք, որովհետև ստերեոտիպին նրանք էլ չունեն այն ինֆորմացիան, այն ճիշտ դրված ինֆորմացիան, որը որ պետք է, որ իրենք հասկանան այս բոլորը։ Եվ ինչ որ ձևով նրանք չեն ստանում հաղորդումները, կարծում եմ դեռ բավարար չեն, կա նաև լրատվական միջոցներ, կա մնացած միջոցները, որոնք որ ինչ-ինչ պատճառներով երևի չեն անդրադառնում դրան։ Հիմա այսպեսի մի հարց, այ մենք որոշել ենք, հիմա աշխատում ենք դրա վրա, մոտ ժամանակներս կազմակերպենք, հետո կլինի սեմինարների շարք, սեմինար, որտեղ այն ծնողները, ովքեր որ ունեն պատանի զավակներ, կամ ասենք դեռահաս են, կամ նոր-նոր 18 են դառնում եւ այլն, նրանք կարող են գալ այն մարտիկում, երեխաները դեռ առայժմ այդ ճանապարհի մեջ չեն, այդ ճանապարհին չեն, կարող են գալ մասնակցել սեմինարներին, հարցեր տան հոգեբաններին, հոգեբանները բացատրեն իրենց, ինչ է, ոչ միայն հոգեբանները, նաեւ մասնագետները բացատրեն իրենց, ինչ է կատարվում, ինչ է պետք արվի, ինչ է պետք նրանց իմանալ առաջնահերթ։ Միգուցե նման սեմինարները, ինչ ես կարծում, կարող են արդյոք մարդկանց օգնել, եւ եթե լավ, այսինքն այդ հարցին պատասխանենք նոր։ Պետրոս ջան, գիտեմ քո սիրտը, գիտեմ քո նպատակները եւ մտածությունները, բայց ասեմ այսպեսի մի բան, ինչի եմ ես ավելի կրիտիկական դրամադրված ընտանիքի անդամների, որ նույնիսկ մոլի ընտանիքի անդամները չեն ուզում այցելել այն ծնողական ժողովները եւ այսպես ասենք դասընթացները, որ կազմակերպվում է մեր մոտ, որոնց զավակները բուժման մեջ են։ Էլ չեմ խոսում այն անձանց մասին, որոնք կարծում են, որ քանի որ իրենք ծնվել են ենթադրենք Երևանում եւ բարձրագույն կրթություն են ավարտել, ապա իրենց ընտանիքում այս դեպքը չի կարող պատահել։ Իսկ երբ որ արդեն պատահում է, այս սեմինարներին մասնակցելը միայն կարող է տալ մեկ բան, մարդը կարող է պատրաստված լինել, իհարկե կանխել չի նշանակում, որ դա 100% կկանխի հնարավորություն, ոչ, բայց գոնե մարդը պատրաստված կլինի եւ ի սկզբանե արդեն երբ որ առաջին փորձերն է անում որևէ երիտասարդ թմրանյութերի, այդ ժամանակ կկանգնեցվի, եւ ոչ թե երբ որ արդեն այն խորացել է եւ դարձել է հիվանդություն։ Այո, սխալների պատճառով կարող է խորանալ երեխան։ Ամենամեծ խնդիրը այն է, թե ինչպես նրանց բերել այս կոնֆերանսին, այս սեմինարներին, որովհետեւ ինչպես ասացի, նույնիսկ այդ հիվանդ երիտասարդների ընտանիքի անդամները չեն ուզում գալ եւ մասնակցել։ Իսկ միգուցե պարզապես ես ուղղակի ուզում եմ հասկանամ, ինչը կարա լինի պատճառը, միգուցե պարզապես ծնողները հոգնել են արդեն, ասենք տարիներ տանջվելուց հետո, չնայած դա արդարացում չի, բայց նորից են, փորձում եմ հասկանամ, ինչ կարող է լինել պատճառը, որ նրանք չգան, ասենք, չփորձենք մտածել, որ այս մի գրամ շանսնել օգտագործենք, որպեսզի երեխային օգնի։ Պարզապես մեր արժեքային համակարգում, այսպես ասենք, տարիների ընթացքում, նամանավանդ սովետական միության տարիների, կամ Պարսկաստանում ասենք շահից հետո եղած այդ տարիների, ձևավորվել այսպիսի մի սուտ ամոթ հասկացողությունը, որ մարդը, որը չի ուզում անել ինչ-որ մի բան, ստիպված անում է դա ամոթից ելնելով, կամ հակառակը, որ գիտի, որ դա պետք է անի, բայց ամոթ է եւ չի անում։ Սա միակ պատճառն է, այսինքն ինչ եմ ես լսում անպայման, երբ որ հարցնում եմ, իսկ ինչու՞ չեք ուզում գաք, բա որ գամ ու ինձ ճանաչեն, եւ հաջորդ հարցն է հետեւում, բայց չեք հասկանում, որ եթե գաք ու նույնիսկ ձեզ ճանաչեն, ձեզ ճանաչողն էլ է եկել նույն խնդրի համար, այսինքն ունի նույն պրոբլեմը, եւ պատասխանը մեր ընտանիքը ուրիշ է։ Ցավալի, արդեն անցյալ հաղորդման ժամանակ մենք խոսեցին նմանատիպ դեպքի մասին, որ մարդիկ կոմպլեքսները խանգարում են իրենց, չեն պատկերացնում, որ ժամանակները փոխվել են, տիպական խարակտերներ, տիպական հանգամանքներում, այսինքն երկիրն են փոխել, փոխել են ամեն ինչը, եւ դիստիպված գնան նաեւ երկրի օրենքների, ինչ որ միտեղ, որտեղ ստիպված են, ապրում են այստեղ, ուրիշ շանս չունեն։ Հովիկ ջան, հիմա կարճատև գովազդային դաթար բարեկամներ, եւ դրանից հետո կվերադառնանք, դուք կարող եք սկսել ձեր զանգերը, որպեսզի ունենանք գոնե մի 35-40 րոպե ժամանակ, որպեսզի Հովիկը կարողանա պատասխանել ձեր զանգերին։ Իսկ հիմա գովազդ։ Miracle Pharmacy,
Հաստատություն, որը համապատասխանում է իր անվանը։ Այս դեղատանը ցավի դարմանից բացի, կստանաք նաև ջերմ և հաճելի վերաբերմունք, բարի ժպիտ և գործին բանիմաց մոտեցում։ Իսկ եթե ի վիճակի չեք գալու, մի մտահոգվեք, նրանք ունեն անվճար առաքում։ Miracle Pharmacy, հրաշքներով լի դեղատուն։ Ոչ մեկը ապահովա գրված չէ ատամի ցավից, դա վատ լուրը, իսկ լավ լուրը կանոն է Մխեյանի ատամնաբուժարանը, որտեղ նա աշխատում է իր երկու աղջիկների հետ։ Ընտանեկան միջավայր, ձեզ կընդունեն որպես ընտանիքի բարեկամի և կվերաբերվեն սրտացավորեն։ Այցելեք և ձեզ կմնան առանց ցավի ջերմ հիշողությունները և հիասքան ճպիտը։ Նունե Մխեյան, ընտանեկան ատամնաբուժ։ Էլայ Քուիլ, միակ հաստատությունը, որտեղ ձեր խոստացած մատաղը արվում է ըստ հայկական ավանդույթի։ Բայց ոչ միայն դա, այստեղ կգտնեք ամենօրյա թարմ միս, էկզոտիկ կենդանիներ և թռչուններ, ինչպես նաև թարմ ձվեր, հավի և լորի։ LA Quill, որտեղ պահպանվում են ավանդույթները և որակյալ թարմությունը։ Դուք խնդիր ունեք կոմպյուտերի հետ կապված և դա խանգարում է ձեր առօրյագործերին, ուզում ենք ձեզ օգնի արագ, վստահելի և փորձառու մասնագետ, զանգահարեք 818-731-5154։ Մեզ մոտ գործում են հատուկ էժան գներ, Computer Upgrade – $40, Virus Removal – $40, Firewall և Internet Security – $30, Computer Backup – $30, Parts Replacement – $30, Windows Password Recovery – $10, Professional և առագ աշխատանք ծածր գներով։ Հացատուն ռեստորան, Հայաստանի համն ու հոտը կարող եք զգալ այստեղ, բայլել հմուտ խոհարար հարութի համեղ և բազմատեսակ ճաշատեսակները։ Իսկ ճանաչված սաքսոֆոնահար Վանիկի և Արա Քոչարյանի կենթանի հոգեթով երաժշտական կատարումները ուղեկցեն ողջ երեկոյի ընթացքում։ Ռեստորանը բաց է շաբաթվա բոլոր օրերին, այժմ կարող եք օգտվել նաև նորակառույց առանձնասենյակներից։ Հացատուն, վայելեք Հայաստանի համն ու հոտը ամեն երեկո։ Շնորհակալություն։ Մի բան եմ ուզում ասել։ Այո։ Այնինչ ընկերովիկը ասում է, դա ամոթ է, կարելի է ասենք մի այլ տերմինով ասել, դա տաբու է, դա մեր հասարակության մեջ ավանդորեն եղել է, իսկ եթե մարդիկ չեն մասնակցելու ձեր սեմինարներին, հենց հիմա դուք սեմինար է կազմում, ահա սա սկիզբն է, այսինքն մի այլ փիլիսոփայերեն ասեմ, եթե մի թեզը առաջացել, անտիթեզն է պետք է, այսինքն մեր հակադրվածությունը պետք է լինի, և կամաց աստիճանաբար մարդիկ սովորություն կդարձնեն, որ եթե մասնակցում են այսինչ ապրանքի այնին սննդի խնդրի վերաբերյալ սեմինարներին, ավելի կենսական ու ավելի փրկարար ձեր սեմինարները կլինեն, այնպես որ սովորություն պետք է դառնա։ Եթե հենց հիմա ամեն մի պատանի մտնում է մի խանութ այդ կմրանութերից առնի, ծնողն էլ պետք է հետևի, այո, նաև դիմագրավելու։ Շնորհակալություն։ Ասեմ, որ բացարձակորեն ճիշտ եք, և փառք Աստծո, որ այս վերջի շրջանում կան անձնավորություններ, ինչպես նաև Պետրոսը, որ մենք տարիներ փորձում էինք ինչ-որ մի կերպ գտնել անձանց, ովքեր գոնե հասարակության մեջ կփորձեն տարածել այն ինչը, որ մենք գիտենք, տեսնում ենք և կարող ենք օգտագործել մեր հաջորդ սերունդը փրկելու համար, բայց չկային այդ մարդիկ, հիմա արդեն հայտնվում են, և նորից շնորհակալություն Պետրոս ջան դրա համար։ Ասեմ, որ սեմինարների նշանակությունը ոչ միայն սեմինարների, այն ամեն ինչ, որ կատարվում է մեր սերնդին փրկելու համար, երբ որ այսօր նայում ենք, իրապես նայում ենք պատկերին, եթե 100 տարի առաջ այն ինչ, որ չկարողացան անել թշնամիները հրով և սրով, այսօր այդ կատարվում է գումարով և թմրանյութերով, այսինքն մեր հաջորդ սերունդը կործանվում է կամավոր, առանց ոչ մի արտաքին թշնամու միջամտության, ինքնակամ, և դա շարունակվում է
եւ ցավոք սրտի դրան մասնակից են նաեւ այդ նույն թմրանյութերի խանութներ բացողները, այդ մարիխուանա դիսպենսերիները, եւ երբ որ նրանց այդ զրուցում ես միշտ հարցնում եմ, իսկ ի՞նչն է պատճառը, որ դու դա անում ես։ Երկու փաստարկ է բերվում, դա բիզնես է եւ դա օրինական է։ Եվ ես ուզում եմ հարց տալ, օքեյ, դա բիզնես է եւ օրինական է, եթե վաղը օրինականացվի, ասենք, պրոստիտուշնը, անառակությունը, ուրեմն ի՞նչ, պետք է արդեն անառականոց տներ բացվեն եւ այդ խանութի տերեր իրենց աղջիկներին տանելու են այդտեղ աշխատելու, թե ինչ պետք է կատարվի։ Հոգ, դե հիմա սա բիզնեսի երկիրը մի քիչ արդեն դժվար կլինի դրան դիմակայելը, որովհետև կան ավելի հզոր ուժեր, ավելի մեծ ուժեր, որոնց դեմ մենք հիմա խոսենք բաց ու անկեղծ, ոչ մի նշանակություն չունենք պարզապես նրանց համար։ Ուրեմն մեզ մնում է մի տարբերակ, ինչը որ հիմնականում նշում ենք։ Եթե չեն կարողանում դիմակայել այդ ուժին, ուրեմն կգանք հակառակ ծայրից։ Ինչ կարող է անել հասարակությունը, ինչ կարող են անել ծնողները, ընտանիքը, որպեսզի երեխան չգնա այդ ճանապարհով։ Չեն կարող դիմակայել, մի քիչ շատ է ասված, չնայած ինչպես նշեցիր, դիմացին շատ ուժեր են եւ շատ մեծ ուժեր են եւ շատ մեծ ֆինանսական ապահովություն ունեցող ուժեր են։ Բայց միևնույնն է, դիմակայելու ճանապարհներ կան, օրինակ մենք կարողացանք հասնել նրան եւ աբսոլյուտ կոնտրոլը սպարտությամբ կարող եմ ասել, որ մասն էր այդ ամբողջ պայքարի, որը գոնե դիսպենսերիների քանակը քաղաքների վրա կենտրոն կոնկրետ քաղաքների համար կոնկրետ թվեր որոշվեն, այլ ոչ թե ամեն քայլափոխին ով ուզենա եւ կարողանա բացվի։ Եվ ահագին խանութներ այդ որոշումից հետո փակվեցին։ Եվ ես նորից ասում եմ, ես հպարտությամբ կարող եմ ասել, որ մենք դրա մի մասն էինք։ Դա պայքարի մի մասն է, մյուս մասը, որ ավելի կարևոր է, որովհետեւ ինչքան էլ որ մենք պայքարենք, դա միևնույնն է լինելու է վաղթե ուշ, որովհետեւ պետք է հասկանալ, ովքեր են այսօր այս երկրի ղեկավարության գլխին կանգնած, ինչ տարիքի են դրանք, 50, 60, 45-ից 60 տարեկան, այսինքն դա այդ հիպիների շրջանի երիտասարդներն են, որ այսօր եկել են իշխանության, որոնց համար մարիխուանան եղել է առօրյա կյանքի պայմաններից մեկը։ Մյուս ավելի կարևոր պայքարը, որ պետք է տանել, դա նախ ինքնակրթությունն է, այսինքն պետք է այս նմանատիպ հաղորդումների, սեմինարների միջոցով ինչքան հնարավոր է շատ դու ինքդ առաջինը լուսաբանես ինքդ քեզ, որպեսզի իմանաս, թե ինչ են թմրանյութերը, կոնկրետ թմրանյութերը ինչպես են ազդում, ինչպես են հայտնվում, ինչ ազդեցություն ունեն եւ ինչպես կարելի է դրանք կանխել։ Հետո դա սովորացնես քո զավակներին եւ ավելի քո զավակների հետ սերտ լինես, բաց լինես, որպեսզի նրանք կարողանան հանգիստ գալ եւ ասել, գիտես, հայրիկ, ինձ հետաքրքիր է, թե մարիխուանան ինչ է։ Այսօր քանի հայկական ընտանիքում զավակը կարող է գա ու տա այդ հարցը։ Պատասխանը լինում է երկու ձևով, ին տան այսպեսի բանուն չտաս կամ գլուխդ կջարդեմ։ Ձավոք, այո։ Այո, դուք եթերում եք, բարև ձեզ։ Հալո։ Այո։ Այսպես, կարող եմ խոսել։ Իհարկե, խոսեք։ Ուղղակի ձեզ մի բան հետաքրքիր։ Մարուանայի դոս բաները որ բացել անում, այսինքն խալոտները։ Եվ այդպես օրենքա դրված եւ օրենքը թույլատրում է։ Արդյոք դուք հնարավորություն չունեք այդ տեսակ օտիստներ բացանեք եւ ասենք դիմեք դպրոցներին կամ դիմեք ծնողներին, որ կան երեխաները միջև դրակ թես չանել ձեր կողմից, գոնե տարին մեկ անգամ, որ երեխան ինքը զգա, որ մի օրեկ կա հայկականության մեջ, որ մենք պետք է գնանք ներկայանանք այդ օֆիսները։ Հասկանալի, առաջարկը լավն է, շնորհակալություն բարեկամ, ովի կպատասխանես հարցին։ Ուզում եմ երևի վերցնենք երկրորդը մի անգամից։ Երկրորդ ուրիշ հարցում եմ, այսինքն ներեք։ Այո, իհարկե։ Ես օրինակ ինքս նկատել եմ, որ ծխող երիտասարդը, որ այսինքն դրամականից շատ ներ լինելով, ինքը ծանոթացել է ասենք հարուստ մի ընտանիքի աղջիկը, որ իմանալով այդ աղջիկը դրամա ծախսում իրա վրա, եւ այդ աղջկան չկործնելու համար ինքը սարկեց այդ աղջկան դրագետիկ, եւ այդ աղջիկը չփախվելու համար նրա հետ էլ ամուսնացա, որ մինչեւ անգամ ես մինչեւ այսօրս գիտեմ, որ մարդը կնիկ այդ դրագի մեջ են, որը որ շատ վտանգավոր բաներ այս։ Ճիշտ է, շատ ճիշտ եք, ու եթե գիտեք ընդամենը մեկ օրինակ, ես ձեզ կարող եմ ասել, որ
Այսպիսի օրինակների հետ մենք առնչվում ենք համարյա ամեն օր, նամանավանդ եթե խոսքը գնում է 18-ից 25 տարեկանների մասին։ Ավի պատասխանը ես ուղղակի ասեմ, թող սպասեն։ Բարեկամ, եթերում եք, մի վարկյան սպասեք, խնդրում եմ։ Ինչ վերաբերում է ձեր ասած հարցին, թե ինչպես կարելի դպրոցներում անել, Absolute Control-ը բազմիցս փորձել է անել դա, եւ փորձել ենք մենք անել դա հետեւյալ կերպով։ Նույնիսկ առաջարկել ենք դպրոցների ղեկավարությանը, որ այն տղաները, ովքեր երկար ժամանակ է իրենք մաքուր են, մաքրության կյանքի մեջ են եւ ուզում են օգնել հաջորդ սերնդին, պարզապես գան կանգնեն հայսկուլների առջև, պարզապես նայեն այդ հայսկուլ մտնող աշակերտներին, եւ եթե տեսնում են, որ տվյալ անձնավորությունը օգտագործած է, պարզապես տեղյակ պահեն դպրոցի տնօրինությանը, որպեսզի նրանք ուշադրություն դարձնեն։ Եվ պատասխանը պետք է պատկերացնեք, որ եթե school district-ը իմանա, որ մեր դպրոցում կան, ենթադրենք 10% թմրամոլներ, հաջորդ տարվա մեր եկամուտը 10% ավելի պակաս կլինի եւ այլը եւ այլը։ Այսինքն խոչընդոտ, խոչընդոտ, խոչընդոտ։ Փորձեցին գնալ ծնողների միջոցով, ծնողական խորհուրդներ կան դպրոցներում։ Հավատացեք, որ Գլենդելի եւ Բրգբանկի ծնողական խորհուրդների, եթե սուտ չասեմ, 70-80%-ը հայեր են ծնողները, եւ նրանցից եւ ոչ մեկը չի ուզում դա անել մի պարզ պատճառով, որ նրա համար դա պարզապես աթոռ է, որ կարող ես գնալ միտեղ գործին ընդունվելու եւ ասել, որ ես այսինչ դպրոցի ծնողական խորհրդի մեջ եմ, եւ ոչ մի բան չանել այդ դպրոցի ծնողական խորհրդի համար։ Հասկանալի է։ Միակ դպրոցը, որ մենք կարողացանք հասնել դրան, դա Wilson High School-ն էր Գլենդելում, որը դեռ միջին տարիքի երեխաների համար է, եւ նրանց տնօրինությունը համաձայնվեց, եւ մենք անցկացրինք սեմինար այնտեղ, դասընթաց, եւ երեխաները մեծ ուրախությամբ մասնակցում էին դրան։ Շատ լավ է, ովքեր շնորհակալություն ուրախալի լուր էլ գոնե այդ մասը։ Բարեկամ, լսում ենք։ Կներեք, սպասեցինք ձեզ։ Այո։ Բարձես։ Լսում եք։ Այո, լսում ենք, ասեք։ Շատ ուրախ եմ հաղորդման համար, շատ դրական բան եք խոսում, բայց խնդրում եմ մի կողմից էլ, խնդրում եմ ասեք, որ այդպես չի կարելի, որ Սիրիոս նույնիսկ այնպիսի բաններ են ցույց որ տրագիկ հավասար գործերի երեխաների տեսում։ Խնդրում եմ միացնում այդ ստուդիային ասեք, տաս ստուդիայի հայկական չանալով, այնպիսի բաներ ստում տրագիկ ավելի պատ։ Խնդրում եմ միացնում, կավա դիզայն ավելի լավ ազգի է։ Եվ այս դա էլ պատճառներից մեկն է, որ մենք սկզբից երբ որ խոսում էինք, որ նշեցինք, որ այսօր պատճառներից մեկը, որ ինչին երեխաները թմրանյութերի եւ ալկոհոլով տարված, դա հենց այդ հաղորդումներն են, տեսաշարերն են, մյուզիկ վիդեոներ, մյուզիկ վիդեոներն են, որոնք պարզապես գովարտ են։ Այդ դուք եթերում եք։ Բարձես։ Երկու հատ, առաջին այդ որ ձեր պաստառի տակը գրված է փաստավավերագրական թոքշոու։ Դուք ի վիճակի չեք դրա հայերենը գրել ներքևում։ Եվ երկրորդ հարց էլի, Արմեն, շատ կներեք, ես ձեզ շատ լավուց եմ ճանաչում, մի 10 տարի առաջ։ Ես ինչ է կատարում, որ ամեն իրիկուն այս ժամին դուք եք հայտնվում ես եթերում, լավ, մեկ են օրն եք ընկել, որ պետք ամեն օր ձեր հաղորդումը նայեք, տեսեք, շատ կներեք, էլի, ես ձեր նկատանքով չի բաց… Նախ, Արմեն, մեր մեջ Արմեն չկա, եթե 10 տարի առաջ ճանաչում եք… Արմեն չկա, Արմեն ես ճանաչում եմ, ոչ չէ, ձեր կողքի նստածը… Ում մասին է խոսքը… Ես նա հասկանամ ու մասին է խոսքը։ Լավ, կարևոր չի հիմա Արմենա, Պողոսա, Պետրոսա, բայց ձեր հաղորդումը շատ ներողություն, հազար անգամ ներողություն։ Ամեն իրիկուն այս ժամին դուք եք հայտնվում եթերում։ Իսկ ինչ դուք ինչ որ մի բան խառնում եք։ Ճիշտ ասած, հաղորդումը դնում եմ ոչ ամեն օր։ Ոչ ավ գլխին կապած, ամեն օր դրան եք տեսնում։ Ինչքան կարելի է այս տախտ կալի հաղորդումը նայել։ Բայց ինչի՞ համ, եթե ձեզ հետաքրքրի չի ինչի՞ եք նայում։ Իսկ ինչի՞ եք նայում, եթե հետաքրքրի չի, ավելոր ժամավաճառություն ենք անում, կներեք ժամանակ եք վերցնում։ Այո, դուք եթերում եք։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո։ Կներեք, որ հարգարում եմ։ Ահա։ Ես բանը կարելի չի խնդրեմ դպրոցներին, ասեք, որ ամիսը կամ 15 օր մեկ անգամ երեխեքից թեստ անեն։ Չեն անում, սիրելիս, մենք փորձել ենք, եթե դուք ասեք կանեն, ծնողները մենք փորձել ենք թե թեստերի միջոցով, նույնիսկ ասացի, որ մենք փորձել ենք խոսել նրանց հետ, որ պարզապես մեր տղաներին թույլ տան,
որ տղաները պարզապես գան դպրոցում տեսնեն այդ աշակերտներին եւ նրանց պարզապես մատնանշեն այն աշակերտներին, ովքեր օգնության կարիք ունեն եւ տվյալ պահին օգտագործած են։ Նրանք նույնիսկ դա չեն ուզում անել, որովհետեւ ասում են, որ ես էլ կան ձեր հետ միասին գնանք։ Իհարկե, խնդրեմ եւ գնանք եւ ինքներդ կհամոզվեք, թե ինչ դրանք։ Զանգեք ուրեմն հաղորդումից հետո։ Բարեկամ, զանգեք հաղորդումից հետո 5229899-ը կպայմանավորվենք։ Այո, դուք եթերում եք։ Հելո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Մեկ Վարդյանով միայն խնդրում եմ, ես ցույց տալ նախորդ զանգահարող տիկնոջը, ես պարզապես ուզում եմ խորհուրդ տալ, շատ ու շատ հետաքրքիր իրեն համապատասխան հաղորդումներ կան, թող ես ընդհանրապես չնայի ժամերին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Խնդիրը գիտեք ինչում է, հենց նմանատիպ այսպես ասենք անձնավորություններն են, որ ամբողջ օրը իրենց տան հեռուստացույցով միայն զվարճալի հաղորդումներ են եւ հետո զարմանում են, թե իրենց զավակները ինչ են հայտնվել թմրամոլության կամ ալկոհոլիզմի մեջ կամ գենգերի մեջ կամ մնացած այն ամեն վատի մեջ, ինչը որ տալիս է կոնկրետ Միացյալ Նահանգների մշակույթը եւ ոչ թե լավի մեջ։ Այո, դուք եթերում եք, լսում ենք ձեզ։ Նախորդին երևում այնքը դրակ է ծախում երիտասարդների վրա, որ դուրը չի գալիս հաղորդում, ավելի լավ է գնա ամերիկյան քյանաները բացի նայի իմ մարդկին ապուշը։ Եկեք չամպատվենք դա մեզ սաղական չէ։ Շնորհակալություն, տիկին, շնորհակալություն։ Այո, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ողջունում եմ երկուսիդ, կարճատև ասեմ, գիտեք ինչ կա, ընդհանրապես կոնֆլիկտներ առաջանում են, երբ որ դիմացինը մակարդակ չունի, ինտելեկտի պակաս է, այսինքն այդ տեսակ մարդկանց սով չի, որ պիտի կշռադատենք կամ որոշենք ձեր բարեգործությունը, ասնամ մարդը բարությամբ չի, որ բարի է համարում, այն մարդնա, որը չարություն չի անում, եթե չեն օգնում, թող չխանգարեն ձեր բարենպաստ գործնեության, դա առաջին։ Բայ հրամայականով եք այս թեմաները բարձրացնում, անկախ տարիքից մենք քանի զավակ ունենք, ինչ տարիքի են, սա այն ցավն է խորացած, երկացեի նույնիսկ հրաբուխն է ժայթքում, որ բոլոր իրականության աչքերին դինային, ոչ թե փախենան ճիշտը լսելուց։ Այո, այո։ Եթե որևիցե մեկին պետք չի ուզում դառ իրականությունը լսել, թող շատ սինքլ ձևով կամ TV-ն անջատի կամ չանալը շուտա, իրեն հաղթական համարելով, ես մի բառ եմ ասում ու ավարտեմ, ձյան ազգանունով որոշ մարդիկ կան, թող կոպի չեն չի, որոնցի ձյան պիտի տանք, հաջողություն ձեզ։ Շնորհակալություն։ Միայն այդ զանգահարողին կուզենայի ասել, որ ես ինքս ի սկզբանե իմ կրթությունով բանասեր եմ եւ թոք շոու բառը դա Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ Եվրոպայում հնարված արտահայտություն է, որը որ հայերեն թարգմանություն երբեւե չի ունեցել եւ չի էլ կարող ունենալ, որովհետեւ դա մի երևույթ է, որը հնարվել է այստեղ Միացյալ Նահանգներում եւ հետո տեղափոխվել է Եվրոպա, իսկ Եվրոպայից արդեն Հայաստան։ Օվիկ, ճիշտ ասած ես չեմ ուզում այս մասին խոսել, բայց այդ կնոջ խոսալուց հետո ես ճիշտ ասած կուզեի ասել եւ կուզեի, որ ինքը լսեր, որ Տիկին, նախ շատ ափսոսում եմ այս ժամանակը, որ նման մարդկանց պատճառով գործնում ենք, թեև կարող ենք ինչ-որ մեկին ինչ-որ մի տեղ օգնել։ Մի քանի օր առաջ ինձ զանգահարեցին հաղորդումից հետո, եւ ովը որ պատմեց, բարեկամներ, պատմեց դեպքը ինչ է եղել եւ խնդրեց, որ մենք այցելենք հիվանդանոց։ Մնացածը չեմ ուզում շարունակել, իրավունք չունեմ պատմելու, մենակ ասեմ, որ մայրը ստիպված, որպեսզի աղջիկը տնից չգնա թմրանյութ առնելու, որտեղ գիտեն արդեն ինչ վիճակի է, անցել է վերջին տարբերակին, դանակով բացելով որովայն, անկել է դրան առաջ, ասել է, դե հիմա գնա իմ վրայով, իմ արյունի վրայով, եւ աղջիկը գնացել է։ Բարեկամներ, կան բաներ, որոնց հետ ընդհանրապես անհնար է հաշվի չնստելը, ժամանակն է տիկին, որ հասկանաք վերջի վերջը, միգուցե նա երեխաներ չունի, պարզապես ցավ չունի եւ պատկերացում չունի։ Նույնիսկ եթե չունես երեխաներ, եթե նայում է հայկական TV-ին, ես ենթադրում եմ, որ նա նայում էր, քանի որ զանգահարեց, չնայած չգիտեմ որտեղից որոշեց, որ մեզանից մեկնում է, անուն ու Արմեն է, եւ ճանաչում է մեզ 10 տարի, բայց չգիտել մեր անունները, ամեն դեպքում եթե հայ ես, պետք է հասկանալ, որ այսպիսի տեմպերով եթե շարունակվի, ապա մենք կորցնում ենք մեր հաջորդ սերունդը։
Եթե ուշադիր նայեք այսօրվա աճող սերնդին, ապա կտեսնեք մեկ բան. Դրանք զավակներ են, որոնք չունեն ինքնություն, այսինքն չգիտեն, իրենք հայ են, ամերիկացի են, եվրոպացի են եւ այլն, չունեն ինքնություն, չունեն արժեքներ, որովհետեւ այս արժեքները այստեղի եւ մեր ունեցած ազգայինը շատ դեպքերում հակասական են, այսինքն այստեղ ավելի անձնական տրամադրվածության արժեքներ են, մեզ մոտ ավելի ընտանեկան։ Չունի նաեւ սա, չունի ոչ մի բարոյական, այսպես ասենք, չգրված օրենքներ, որովհետեւ դրանք երբեք չի տեսել իրական կիրառության մեջ։ Եվ սա ես չեմ ասում մեղադրելու համար, պարզապես պետք է հասկանալ, որ այն երկրներում, որտեղից որ մենք ենք գալիս, մեր դաստիարակությունով չեն զբաղվել մեր ծնողները միայն, մեր դաստիարակությունով զբաղվել է փողոցը, հարևանությունը, բարեկամությունը, ընկերությունը, դպրոցը, ամեն ինչ, այսինքն այն ամեն ինչ, որ մեզ շրջապատել է։ Այս երկրում դա այդպես չէ, այսինքն մեր բոլորի սպարտականությունն է օգնել, միջամտել, եթե տեսնում ենք, որ հարևանը, բարեկամը եւ ինչ-որ մեկը խնդիր ունի։ Այո, բարեկամներ, կարճատև գովազդ դառնամ, դադարից հետո կվերադառնանք, գովազդ հիմա։ Miracle Pharmacy, հաստատություն, որը համապատասխանում է իր անվանը։ Այս դեղատանը ցավի դարմանից բացի, կստանաք նաև ջերմ և հաճելի վերաբերմունք, բարի ժպիտ և գործին բանիմաց մոտեցում։ Իսկ եթե ի վիճակի չեք գալու, մի մտահոգվեք, նրանք ունեն անվճար առաքում։ Miracle Pharmacy, հրաշքներով լի դեղատուն։ Ոչ մեկը ապահովագրված չի ատամի ցավից, դա վատ լուր է, իսկ լավ լուրը կանոն է Մեխեյանի ատամնաբուժարանը, որտեղ նա աշխատում է իր երկու աղջիկների հետ։ Ընտանեկան միջավայր, ձեզ կընդունեն որպես ընտանիքի բարեկամի և կվերաբերվեն սրտացավորեն։ Այցելեք և ձեզ կմնան առանց ցավի, ջերմ, հիշողությունները և հիասքանչ ճպիտը։ Նունե Մեխեյան, ընտանեկան ատամնաբուժ։ Էլայքուիլ, միակ հաստատությունը, որտեղ ձեր խոստացած մատաղը արվում է ըստ հայկական ավանդույթի։ Բայց ոչ միայն դա, այստեղ կգտնեք ամենօրյա թարմ միս, էկզոտիկ կենդանիներ և թռչուններ, ինչպես նաև թարմ ձվեր, հավի և լորի։ LA Quill, որտեղ պահպանվում են ավանդույթները և որակյալ թարմությունը։ Դուք խնդիր ունեք կոմպյուտերի հետ կապված և դա խանգարում է ձեր առօրյագործերին, ուզում ենք ձեզ օգնի արագ, վստահելի և փորձառու մասնագետ, զանգահարեք 818-731-5154։ Մեզ մոտ գործում են հատուկ էժան գներ, Computer Upgrade – $40, Virus Removal – $40, Firewall և Internet Security – $30, Computer Backup – $30, Parts Replacement – $30, Windows Password Recovery – $10, Professional և արագ աշխատանք ծածր գներով։ Հացատուն ռեստորան, Հայաստանի համն ու հոտը կարող եք զգալ այստեղ, բայլել հմուտ խոհարարհարութի համեղ և բազմատեսակ ճաշատեսակները։ Իսկ ճանաչված սաքսոֆոնահար Վանիկի և Արագ Քոչարյանի կենթանի հոգեթով երաժշտական կատարումները ուղեկցեն ողջ երեկոյի ընթացքում։ Ռեստորանը բաց է շաբաթվա բոլոր օրերին, այժմ կարող եք օգտվել նաև նորակառույց առանձնասենյակներից։ Հացատուն, վայելեք Հայաստանի համն ու հոտը ամեն երեկո։ Հարսանիք, ծնունդ, գնունդ, նշանդրեք։ Ավանդական առիթները շատ են, տպավորությունները առավել։ Որպիսի պահպանեք տարիների համար ձեր լավագույն հիշողությունները, դիմեք Professional Universal Movies ընկերությանը, որտեղ կգտնեք լավագույն արժեքներ և բարեխիղճ մոտեցում։ Պահպանեք լավագույն պահերը ապագայի համար։ Հովիկ, այսպիսի մի հարց, ինչի մեր երեխաները խոսում են հայերեն, ինչպես մենք ենք խոսում հայերեն, ճիշտ է, մի քիչ ավելի դժվարությամբ, բայց ամեն դեպքում խոսում են հայերեն, ինչպես մենք ենք խոսում, բայց վերջին հարցով ստացվում է, ես նկատում եմ այստեղ սպիրկում, վերջին հաշվով ստացվում է, որ մենք խոսում ենք տարբեր լեզուներով,
Ասեմ, որ դա միայն սփյուռքին չի վերաբերվում իհարկե, ավելի շատ է սփյուռքին վերաբերվում, այսպես ասենք։ Մի պարզ պատճառով, որ այս վերջի տեխնիկական այդ զարգացումը, ասենք, թե ավելի շատ հնարավորություն ունենալ արտաքին աշխարհի հետ շփվելու եւ այլն, եւ երեխաները միշտ հակում ունեն ընթորինակելու, եւ իհարկե լինելով երեխա, նամանավանդ այն երեխաները, որոնք կառավարելի չեն, ավելի վերցնում են վատը, եւ ի վերջո դառնում է այնպես, որ կարծես երկուսն էլ խոսում են հայերեն, բայց տարբեր լեզուներով։ Ցավոք։ Այո, դուք եթերում եք։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո։ Բարի երեկո, Հովիկ։ Բարի։ Ուրախ եմ քեզ տեսնել, հաղորդում եմ, որ Ալբերտ հետ որ միշտ վարել եք։ Ինչալով լսելով մեկնաբանություններից, Հովիկ, պատճառները, ինչքան որ դուք փորձել եք օգնել դպրոցը գնալ, հավաքել ծնողներին եւ մարդիկ հրաժարվել են, դες ինչ է ստացվում։ Ուրեմն ինչքան միջոցը ձեռքը փորձում եք կիրառել, որպեսզի հնարավորինչապես կասեցնել խորացումը երազանքի, եւ նկատվում է քո մեկնաբանությունից, որ դիտավորյալ խանգարողներ կան, խորամանկ ձևերով խանգարում են, որտեղ նաեւ նկատվում է միտում ընդհանրապես երիտասարդներին դեպի լավ։ Ասեմ, որ այդքան էլ համաձայն չեմ, որ խորամանկ միտում կա այդտեղ, պարզ հասարակ բացատրություն կա դրա հետևում, որ դպրոցի բոլոր դպրոցի տնօրինները մեզ մի բան են ասում։ Այո, դուք դուր ասեմ, Հովիկյան, հարգելի, ես պատճառն եմ ուզում ասեմ, այո, դա կա։ Դպրոցներում այդ ֆինանսների չզրկվելու համար։ Այո։ Բայց չմոռանանք, որ դրա կողքին դրա հետևում թաքնված է ընդհանրապես թաքուն այն միտումը, որ մյուս ձևերով հրաժարվում են օգնել, կամ չեն միանում պոլիսները, մյուսները, ովքեր օրինակ ասենք օրինք հետ գործ ունեն, նրանք փոխանակ ձեզ աջակցեն եւ խրախուսել, նրանց անտարբերություն նշանակում է, որ նրանք հատուկ պատվեր են կատարում անտարբերությամբ։ Այստեղ էլ չեմ համաձայնվի, որովհետեւ կոնկրետ Գլենդելում եւ Բրբանկում ապրող մեր հայ բարեկամները, հարազատները պետք է ամեն օր փառք տան Աստծուն, որ ապրում են այնպիսի քաղաքում, ինչպես Գլենդել կամ Բրբանկ, որովհետև կոնկրետ այս վերջին շրջանում թե Գլենդելի, թե Բրբանկի ոստիկանությունը ամեն կերպ, ամեն ինչով, իրենց ամբողջ ուժով աջակցում է մեզ, աշխատում է մեզ հետ, համագործակցում է մեզ հետ, այն աստիճանի, որ նրանք նույնիսկ պայմանավորվածություն ունենք մենք նրանց հետ, որ նրանք ուզում են մենք սովորեցնենք իրենց ոստիկաններին, ինչպես վարվել հայ թմրամոլների հետ կամ հայ ընտանիքների հետ, որպեսզի կարողանան օգնել եւ ոչ թե պարզապես բանտարկել։ Մենք հավելելու ենք իմիջայլոս նրանց ստուդիա, որպեսզի կարողանան խոսեն հայ ոստիկաններին։ Այո, դուք եթերում եք։ Այո, բարի երեկո ձեզ։ Բարի երեկո։ Ինչպես եք, լավ եք, եղբայրպեսոս, կեֆնե ծավա։ Տինա, դուք եք։ Այո, ես եմ, այո։ Տինա ջան, կներեք, ես ձեր համար արդեն տվել եմ բոլորին։ Բանա, այն օր, որ ձեզ հետ խոսացիմ, իմ նոմերս որ տվոք։ Այո, տվեցինք, բոլորին տվեցինք, շնորհակալություն, Տինա։ Այո, դուք եթերում եք։ Ներողություն, Հարգելի Պետրոս, ես միտքս եի ուզում ասի առաջարկություն։ Այդ առանձին խոսակցություն շատ լավ, իհարկե ընդունում եմ, որ կան օգնող, ովքեր փորձում են, աշխատում են, բայց եթե ինչպես Հովիկ ասի, ծնողները չեն գալիս սեմինարների, այդ տարբեր պաշարաբանությունները, ուրեմն պետք է միակ ձևը այսպեսին լինի, քանի որ հերթատեսությունը հզոր լծակ է, հզոր գործոնի այսօր, ինչպես օգտագործվում է հակառակողության, բոլոր հետները մտնում են սերիալներով, փչացած հումորներով, որ հայկականն են արդեն փչացրել, որոնք հայերը չեն, ուրեմն մնում է այդ լծակը օգտագործել այնպես, որ հենց հերթատեսությունը հաղորդաշարերը մտնեն ընտանիքներ, կազմակերպել այնպես, որ ամասի որ խոսում ենք Պետրոս, այդ ակումբը կազմակերպի չէ, որ երիտասարդները գան, դրան շահագը գրենք հետաքրքիր մտքերով, նախորոք հերոսացույցով, և բացել այնպիսի թեմաներ, տեղյակ պայլով, թե ինչպես են մարդկանց երիտասարդներին գրավում, այդ տեխնիկան, տեխնոլոգիան ասել, թե ինչպես են խաբում, մի հատ փորձիր այդ տարբեր ձևերը, որ երեխաները տեղյակ լինեն, ինչպես թե դա կատարվում, այդ ֆինտերը կոպիտ ասած, ամիջապես հոտը զգան, որ շրջապատ մտնում են, ինչ կարող է լինել, և իրենք արդեն հեռու մնան, առանց թշնամական խոսակցության, գիտակցաբար իրենք իրենց հեռու կպան վտանգ զգալով, միակ խնդիրը զգարաբար հետաքրքիր թեմաներ բացելով և հրավելով այդ ակումբում այն երեխաներին, այն երիտասարդներին, ովքեր զբաղվում են պարով սպորտով, և նրանց խոսեցնելով, նրանց տրամադրությունը ներկայացնում, թե ինչպես նրանք ուրախ են, լավ են զգում այդպիսի զբաղվածությամբ, որ նույն երիտասարդներն ովքեր պարապեն, նրանք էլ տրամադրվելու, այո, այսպես է լավ, այսպես է դրական, պետք է դրական ճանապարհներ նաև ներկայացնեն, ցույց տալ։ Տիգրան ջան, ժամանակի, այո, շնորհակալություն, ամեն դեպքում ասեմ, որ մոռանում ենք մի բան, այդ ամեն ինչ որ աշխատեցիր տեսականորեն գեղեցիկ է հնչում, սակայն չպետք է մոռանալ, որ մենք ապրում ենք Միացյալ Նահանգներում,
Այսինքն դու Հայաստանում կարող ես կազմակերպել ակումբներ եւ պարզապես դա տարածել հեռուստատեսությամբ եւ երեխաները կգան։ Միացյալ Նահանգներում դա անելու համար պետք է ծնողների թույլատրությունը, ստորագրությունը, social security-ից մեկնում եք social worker, որ այնտեղ ներկա գտնվի եւ այլը եւ այլը եւ այլը։ Եվ նույնիսկ թեմաները ընտրելուց անպայման պետք է նրանց հետ համագործակցած լինի, անպայման պետք է դրա մասին նրանց հետ նախնապես պայմանավորվածություն լինի, եւ եթե ծնողներից մեկը ուզենա, որ իր զավակը չմասնակցի, ապա այդ զավակը հնարավորություն չի ունենա մասնակցելու։ Սա ցավոք սրտի օրինական երկրում ապրող, այսպես ասենք, բացասական նշաններն են։ Դե մենք պատկերացնում ենք, ով ինչ դժվարությունների առաջ պիտի կանգնենք, պատկերացնում ենք ինչ ճանապարհներով պիտի անցնենք, բայց վստահորեն գնում ենք դրան։ Վստահորեն գնում ենք դրան, հավատալով, որ այո, հնարավոր է, որովհետև ինչպես դու գիտես, մենք արդեն խոսել ենք որոշ պատանիների հետ, ովքեր մաքրված են, բավական ժամանակ է մաքրված են, և նրանք էլ պատրաստ են մեզ օգնելու որոշակի թեմաներով և իրենց ներկայությամբ, որպեսզի ակումբի գործը գնա առաջ ավելի։ Այո, դուք եթերում եք։ Ներեցեք, վերջին հեռուստադիտողը շարունակ ամեն անգամ ձեզ խորհուրդներ է տալիս, լավ կլինի նա ծրագրերից դուրս ձեզ հետ համագործակցի և ժամանակը չխլի։ Շնորհակալություն, մենք Այո, դուք եթերում եք։ Ես էլ հենց ուզում եմ համագործակցել սիրելիս, որ զանգում առաջարկում եք հանդիպենք, հեռուստակայան ես կուզեի հրավիրվել ձեր կողմից, լսում եք ինձ։ Այո, Տիգրան։ Ես զրույց կվարեմ այնպես, ինձ զրույց կվարեմ Հովիկ Եթել և Պետրոսի Եթել, որ դուք կյանքում այդպես զրույց լսած չեք լինի, պարզապես ինձ ձայնը ճանաչում են, խանգարողն ուզում է խանգարել, որ ես մի ժամը տեմ, որովհետև գիտեն ես ինչ գիտեմ։ Տիգրան ջան, Տիգրան, վերջին նախադասությունով փչացրեցիր այդ գեղեցիկ միտքը, որ ասել էիր միջև հետ։ Լավ, եղեք մի վախեցեք, մենք պետք է միասին համագործակցենք։ Տիգրան, շնորհակալություն։ Հավատացեք, որ համագործակցելու այս գործով, ինչպես ես ասեցի, այս խնդրով զբաղվող մարդկանց քանակ այնքան քիչ է, որ կարելի հաշվել մատների վրա, և ցանկացած մարդու կարիքը կա, սակայն չպետք է մոռանալ, որ սա այնպիսի մի էրիայի ենք, այսպես ասենք, առնչվում, որը վերաբերվում է կոնկրետ հիվանդության, և պարզապես մարդկային խորհուրդներ տալով, եթե կարողանայինք տվյալ երիտասարդներին ետպայր թմրամոլություններից, ապա թմրամոլությունից կամ ալկոհոլիզմից մի կասկածեք, որ նրանց թե ընտանիքի անդամները, թե հարազատները, թե նրանց սիրողները այդպիսի խորհուրդներ տվել են, տալիս են և տալու են մինչև կյանքի վերջին օրը։ Սակայն սա այն խնդիրը չէ, որ միայն պարզապես համամարդկային արժեքներով կամ խորհուրդներով կարելի է տվյալ անձնավորությանը ետ պահել, կամ եթե արդեն հայտնվել է մոլության ճիրաններում, ապա հանել այդ տեղից։ Այստեղ պետք է ավելի ծավալուն աշխատանք, ավելի մեծ աշխատանք, և հավատացեք, որ շատ դեպքերում ավելի մեծ և ծավալուն աշխատանք է պետք հենց ընտանիքի անդամների հետ և մեր հասարակության հետ ընդհանրապես, քան տվյալ մոլիի հետ, որովհետև ինչպես սկզբում նշեցիր, Պետրոս, շատ դեպքերում դու ինքդ ես ականատես եղել, որ մոլիներից շատերը կամավոր են գալիս օգնություն ստանալու, այսինքն չկա այդ ամոթը, չկա այն գիտակցությունը, որ մարդիկ ինձ ինչպես կնային և այլն, մարդը հասկանում է, որ ունի խնդիր, եթե ունի խնդիր, իսկ ինքը արդեն փորձել է ամեն ինչ անել այդ խնդիրը լուծելու համար, չի ստացվել, ընտանիքի անդամները փորձել են իրենց հասանելիք ամեն ինչ անել, չի ստացվել, և ի վերջո հայտնվել է փաստի առաջ հարցի առաջ, որ ուրեմն ունեմ մասնագետների օգնության կարիքը։ Հենց այստեղ է, որ մեր հասարակությունը մինչև հիմա չի կարողանում ընդունել, որ սա մի այնպիսի խնդիր է, որ բարոյականության հետ ընդհանրապես կապ չունի, առաջին փորձ անելուց հետո, առաջին մի քանի փորձեր անելուց հետո մարդը հայտնվում է այս հիվանդության ճիրաններում, և սա արդեն որոշում կայացնելու հարց է։ Այո, դուք եթերում եք։ Ես ներողություն եմ խնդրում, որ ես եմ հարգելի Սովիկ։ Տիգրան ջան, կներես, կներես, ժամանակը սուղ է, և ավելի ճիշտ կլինի, որ մեր հարազատները ավելի շատ ինֆորմացիա ստանան, քան թե մենք զրույցներ տանենք փիլիսոփայության կամ հոգեբանության մասին։ Տիգրան, նախընտրելի կլինի, որ մենք խոսենք հաղորդումից հետո։ Հովիկ, ևս այսպիսի մի վերջին հարց, փաստորեն արդյոք այդ երեխաները, ովքեր որ թմրանյութի ազդեցության տակ են, ինչ-որ միտեմ անմեղ սունակ են։ Ամբողջովին անմեղ սունակ, իհարկե ասել
սուտ կլինի։ Ինչ որ մի տեղ։ Այո, բայց որոշակի չափով, այսպես ասեմ, որ սկզբնական շրջանում իհարկե մարդը դա անում է գիտակցելով։ Ասենք առաջին ծանոթությանը թմրանյութերի հետ դա գիտակցաբար է։ Եվ չպետք է մտածել, որ ինչպես ասացին, կան իհարկե դեպքեր, երբ փորձում են մարդկանց ներքաշել, այս ամենը կա, բայց միևնույնն է, տվյալ անձնավորությունը գիտակցաբար որոշում է, որ ես պետք է սա փորձեմ կամ մեկ անգամ կանեմ էլ չեմ անի, որովհետև ես թմլամոլ չեմ եւ այլը եւ այլը։ Սակայն ժամանակի ընթացքում, երբ որ մարդը արդեն ֆիզիկական մտովին եւ նամանավանդ հոգեկան կախման մեջ է թմրանյութերից եւ ալկոհոլից եւ սա է նրա ամբողջ աշխարհը, արդեն իհարկե այն ամենը, ինչ որ նա կատարում է դրանց ազդեցության կամ դրանց բացակայության ժամանակ հայթայտելու համար, իհարկե մեղադրել մարդուն ամբողջովին չի կարելի, որովհետև արդեն սա ոչ թե տվյալ անձնավորությունն է, որ իր բարոյական արժեքները այնքան է ցածրացել, որ նա պատրաստ է գողության խաբելու, ասենք ինչ ասեմ, խաբեյության, ուրիշի օգտագործելու ուրիշի տվյալները եւ այլն, այլ պարզապես նրա վիճակն է դա տրամադրում։ Հասկանալի հովեք, սա թեմա է, որ ես կուզենայի անդրադառնալ եւս մեկ անգամ, առավել եւս կներեք երեխաները այս վիճակին, որ ինչ է կատարվում եւ ինչի են հասնում դրան եւ իսկապես հոգեպես ինչ են ապրում, որտեղ է վերջանում իրենց ամոթը, որտեղ է գալիս արդեն թմրանյութի ազդեցությունը եւ հետո ետ վերադարձ, երբ որ թմրանյութի դոզան վերցնում են, դրանից հետո նորից զգում ես երբեմն, որ իրենք նայում են փաստին կողքի աչքերով, այսինքն սկսում են ամաչել, քաշվել, որ այս ինչ արեցի, մինչեւ մյուս էտապը, որ նորից ցանկությունը առաջանում է։ Մի ուրիշ անգամ կանդրադառնանք դրան, ես կխնդրեմ նորից, որ դու գաս տեղ, բացատրես հեռուստադիտողներին։ Բարեկամներ, հիմա հաղորդումը վերջացա, մոտենում է իր ավարտին։ Ովիկ, մեկ անգամ եւս շնորհակալություն։ Ես հույս ունեմ, բարեկամներ, որ ինֆորմացիան ստացած Հովիկի ձեզ բավականին շատ բան տվեց։ Ամեն օր այսպես ամեն անգամ հաղորդումներին քիչ-քիչ միգուցե կարողանանք ինչ-որ մի բան մատուցենք։ Իսկ սեմինարի գաղափարը ամեն դեպքում մնում է, եւ հույս ունեմ ես, որ նախնական գոնե որոշակի քանակով սնողներ կգան, ասեմ, որ տեղերը պիտի լինեն սահմանափակ, որտեղ մենք մեծ դալիճ վերցնելու հնարավորություն չունենք, ժամանակը գա, մենք ձեզ տեղյակ կպահենք։ Իսկ հիմա բարի գիշեր, բարին եմ ձեզ։ Ստես Հորդման գլխավոր հովանավոր, Miracle Pharmacy, հովանավորներն են Patriot Home Care Services, Car City Dealership, LA Quill Farm, Turbo PC Fix, Anna's Secret Garden, Nune Mkhayan Family Dentist, Rafi's Market, The Biggest Limo. Բարձրաճաշակ լավագույն հագուստ տղամարդկանց համար, կոստյումներ, սմոկինգներ, պիջակներ, կոշիկներ, լավագույն հանրահայտ ապրանքանիշների կոստյումներ միայն մեզ մոտ, European Suits, մեր փորձառու դերձակները կհարմարեցնեն ձեր չափսերը, 609 West Glenox Boulevard, Glendale, հեռախոս 818-599-53. Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մենք սպասարկում ենք նաեւ Obamacare ապահովագրություն ունեցողներին։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-0916 հեռախոսահամարով։
Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները. Ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև յետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվածի հետևանքների կանխարգելում, խնամք շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի, ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818-985-5990 հեռախոսահամարով։ Ինչու կյանքի ապավագրություն։ Յուրաքանչյուրիս կյանքը աննախատեսելի է։ Ձեռք բերելով կյանքի ապավագրություն, ձեռք ենք բերում ֆինանսական անկախություն, մտքի և հոգու հանգստություն։ Insurance for You ապահովագրական հաստատությունը մասնագիտացած է Life, կյանքի, Health, առողջապահական, Disability, ֆիզիկական անկարողություն, Investment, ֆինանսական ներդրումների ապահովագրությունների մեջ։ Դիմեք մեզ և մենք երաշխավորենք լավագույն ծառայություն։ Insurance for You, հեռախոս 818-416-1434։ Bir tuokus kocer mutyan sur foki Du savor ir mix kyan ki shoho Yev let su Du im sirdan bu parutyan Haket suriz kyan ki afir içuno Parket parka vidyan sur foku damar Parkes Arkavidyan Kesur koku damar Parkes Arkavidyan Kesur koku damar Arkavidyan Arkavidyan Asur Hallelujah Hallelujah